մենք այս թեմայով խոսակցություն մի տարի առաջ նույնպես ունեցել ենք, մենք ասել ենք, որ վճռականորեն պետք է կասեցնենք այդ գործընթացը, բայց ստացվում է, որ երբ որ մենք էկրանների առաջ ամբիոններից հայտարարություններ ենք անում, ինչ որ մարդիկ տենց մեզ նայելով քմծիծաղ են տալիս, եւ 1-2-3 օր դադարից հետո իրենց նույն գործողությունները նույն ձևով շարունակում։ Ընդամենը 2 շաբաթ առաջ ազգային ժողովի կողմից ընդունվեց քրեական վարչական օրենսգրքերում փոփոխություն իրականացվելու օրենսդրական փաթեթը, որով առաջին անգամ քրեականացվեց ապօրինի անտարհատման ժամանակ վարչական իրավախախտումից հաջորդ դեպքի դեպքում քրեական անցնելը։ Նշանակումա չեն կարողանում փոխտալ անցնել։ Այո, եւ բացի դա նաեւ այն փաստաթղթեր, այդ անտարհատման տոմսերը, որոնք որ երկար տարիների ընթացքում վերցրել են մեկ անտարհատման տոմս, ենթադրենք 8 խորանարդի համար կամ 5, եւ ամիսներով այդ անտարհատման տոմսով անընդհատ շրջանառվել եւ ցույց է տրվել, այսպես օրինականություն, դա նույնպես ոստիկանության եւ տեսչական մարմնի կողմից արդեն ֆիքսվում է եւ հնարավոր չէ երկրորդ անգամ օգտագործել։ Նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ տասնյակ քրեական գործեր են հարուցված այս պահին տարբեր անտարտտեսություններում, անտարապահներ, անտարապետեր, եւ այդ գործընթացը շարունակական է այս պահին նաեւ Լոռու մարզում շատ մեծ իրավական գործընթացներ կան, հազարավոր հատված ծառեր, որոնք որ ֆիքսվում են հիմա, դեպի եթե վիճակագրությունը նայենք շատ երկար տարիների համար, ունենք ֆիկտիվ որոշակի թվեր, որոնք որ իրականության հետ ընդհանրապես կապ չունեն, տարակարծություն չլինի, խոսքը չի գնում այդ տարածքներում մարդկանց վառելափայտով ապահովելու հարցին, որովհետև եւ տրամադրվում է թափուկ վառելափայտ անվճար, եւ անցյալ տարի շատ մեծ քանակի տրամադրվել է, եւ այնտեղ կան հնարավորություններ, որպիսի մարդիկ, ովքեր ապրում են, իրենց վառելիքի հարցը որոշակի չափով կարողանան բավարարել։ Երբեմն այնպիսի տպավորություն է կարող է ստացվել կողքից, որ ասենք Ինջևանում, Նոյեմբերանում, Բերդում, Թումանյանի տարածաշրջանում բոլորը զբաղված են փայտ կտրել եւ վաճառելով։ Ամենևին այդպես չի։ Դա մարդկանց շատ նեղ շրջանակ է, որ երկար տարիներ իր կոռուպցիոն կապերով ստեղծել է որոշակի լծակներ, ցանց, եւ ըստ էության այսօր մենք գործ ունենք այդ ցանցի հետ։ Եվ հասկանալի է, այո, վերջերս, եթե ես չեմ սխալվում, դուք ասցիք տարբեր տեղերում կան քրեական գործեր, բայց եթե չեմ սխալվում, մենք ունենք քրեական գործ ազգային անվտանգության ծառայությունում հենց կազմակերպված ցանցի կողմից այդ գործողությունները իրականացնելու։ Եվ ես չեմ բացառում, որ այս գործողությունները նաև, այսպես ասած, թիկունքից, ետնաբեմերից կառավարվում են, այն պոտենցիալ են մարդկանց կողմից, ովքեր անխուսափելիորեն կրելու են քրեական պատասխանատվություն։ Ես ուզում եմ հստակ լինենք, ոչ մի կոմպրոմիս չի լինելու, ոչ մի ապօրինի կոմպրոմիս չի լինելու։ Եվ այստեղ շատ հստակ ես խնդիրը դնում եմ իրավապահ համակարգի առաջ, եւ այստեղ ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության, մյուս իրավապահ մարմինների գործունակության խնդիրն է դրված։ Ապօրինի գործունեության հետ ոչ մի կոմպրոմիս չի լինելու։ Հայաստանի կառավարության հետ որևէ մեկը չի կարող շանտաժով խոսել։ Եվ սա գործնականում կյանքի կոչելը իրավապահ համակարգի խնդիրն է։ Բայց ես ուզում եմ արձանագրենք, որ մենք այստեղ միայն պատժողական տրամաբանությամբ պետք է չառաջնորդվենք։ Նախ շատ կարևոր է, դուք խոսեցիք զուտ բնապահպանական տրամաբանության մասին, բայց շատ կարևոր է արձանագրել եւս մի բան։ Օրինակ այսօր Տավուշի մարզը տուրիզմի առումով ամենադինամիկ եւ ամենամեծ զարգացումը ապահովող մարզն է։ Հարյուրավոր մարդիկ տարբեր երկրներից գալիս են ուղղակի անտառում քայլելու, ուրիշ որևէ բան հետ մարդկանց չի հետաքրքրում։ Եվ մեր հայրենակիցներին մենք պետք է կարողանանք ի վերջո հասցնել նրանց, որ անտառը չկտրելով իրենք կարող են ավելի մեծ գումարներ վաստակել։ Իմիջայլոց ես ձեզ ուզում եմ ասել, եկեք գնանք Իջևանում, Լոռիում, Նոյեմբերանում, Բերդում,
մարդիկ կան, որ 30 տարի անտար կտրելով են զբաղված, շարքային քաղաքացիներ, նրանք ոնց աղքատ եղել են, նենց էլ շարունակում են աղքատ մնալ, սա շատ կարևոր արձան, նրանց կյանքում ոչ մի բան չի փոխվում, այո շատ փոքր խում մարդիկ մի քանի օգի նրանց աշխատանքի եւ ըստ էության նրանց շահագործելու արդյունքում հարստանում են, բայց այն բուն են սևագործ մարդկանց կյանքում, ովքեր այդ բանը, այդ բենզապիլան ձեռքներին, այդ անտառներում զբաղված են, այդ փայտը քարշ տալով եւ բեռնատարների մեջ բարձելով, նրանց կյանքում վերջին 30 տարում ոչ մի բան չի փոխվել, ոնց եղել են խեղճու կրակ, նենց էլ մնացել են խեղճու կրակ, եւ այս փաստը պիտի վկայի մեզ բոլորից, որ գնում ենք սխալ ճանապարհով, եւ պետք է մենք այդ անտառը մեզ համար լինի ոչ թե ոչնչացման միջոցով, ինչ որ նյութական միջոցներ ձեռք բերելու միջոց, այլ ընդհանրապես անտառի պահպանման միջոցով պետք է մենք կարողանանք նյութական միջոցներ գեներացնել։